Այս պահին մենք գտնվում ենք Ավան վարչական շրջանում, որտեղ մարդիկ հավաքվել են եւ քննարկում են ձուլարան կառուցվի թե ոչ։ Բնակիչներ կային այստեղ եւ հիմա փորձենք քննարկումից հետո մարդկանցից հետաքրքրվել, ինչու են անհանգստացած, ոմանք ասում են, որ աշխատատեղեր կբացվեն եւ բնապահպաներ էլ կան, որոնք ասում են մարդու կյանքի առողջությանը վնաս է։ Ուրախ եմ, որ հավաքվել ենք, կարևորագույն հարց ենք քննարկում, ուզում ենք որոշել ենք հարցից։ Ուրեմն, խնդրում եմ հանդուրժողական ձևով մեկս մյուսից լսեք։ Խնդրում եմ հարցը տրվի, հարցի պատասխանը լսվի։ Շնորհակալություն մասնակցության համար, ուրեմն ներկայանում Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի բնապահպանության վարչության աշխատակից Գևորգ Նավասարդյան։ Այսօր նշեմ, որ այսօր ուրեմն անվային քննարկման է ներկայացվում փոքր ՍՊ-ի կողմից ներկայացվող ուրեմն տեղամասի կառուցման շրջակա միջավայրի վերահսկողության նախնական գնահատման այդը։ Ասեմ, որ սա մեր առաջին անվային քննարկումն է և անհրաժեշտ քննարկման հրավերը տեղադրվել է Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքում և տեղեկացվել Ավան վարչական շրջանի աշխատակազմին։ Տեղեկացնեմ, որ նախաձեռնող ձեռնարկողը փոփոխություն է արել, այսինքն բոլոր դեպքերը, որ նախորդ ուրեմն նախատեսված գործունեությունը որպես այդպիսին մերժվեց ուրեմն համայնքի կողմից, և ձեռնարկողը փոփոխություն է արել իր ուրեմն գործունեությունում, գործունեության ծավալներում, և փորձում է ներկայացնել այս տարբերակով։ Ձեզ Մանուկ Նիկոյան, մինչ մասնագիտական ես պահին ներկայացնելուն անցնելը, ուզում եմ մի հատ փոքրիկ կոսմետիկ և բոլորիս համար հասկանալի լեզվով վերջնականապես հասկանալ ինչի մասին է խոսքը։ Ուրեմն երեկոյան Facebook-ում տարբեր մարդիկ սկսեցին գրառումների շարք և մի ամբողջ կարծես համոզ սկսվեց։ Ուրեմն իմ շատ սիրելի ընկեր, ձեր բոլորի կողմից ճանաչված հաղորդավար Գոհար Հայրապետյանը գրում է. Ավանի բնակիչներ, դատելով նրանից, որ տնտեսվարողը երկրորդ անգամ է փորձել ձուլարան կառուցելու հայտով ներկայանալ, իրենք լավ պատրաստվել են, որտեղ ինչ պետք է համոզել են, և դուք միայն մի շանս ունեք կանգնեցնելու գործընթացը, եթե բազմամարդ լինեք, համախմբված և լսումները բոյկոտեք, եթե հույսները դրել եք, որ դա լավ է, ես չգնամ, որ դա լավ է, ես չգնամ, և այլ և այլն, տակ ուրեմն մեկնաբանությունների մի ամբողջ շարք կա, ուզում հասկանալ, այստեղ արդյոք Լևոն Գալստյանը, Լևոն Գալստյանը այստեղ է, այսինքն ամենաշատ մեկնաբանություններ գրող, ամենադեմ արտահայտված, ամենաակտիվորեն դեմ եղած մարդը հիմա ներկա չի։ Քաղաքապետի խորհրդական Դավիթ Ճգնավորյանը գրել է հետևյալը. «Էկոլոգիական լրջագույն խնդիրը, որը կարող է առաջանալ ձուլարանի աշխատելու ընթացքում վերաբերում է ոչ միայն Ավան վարչական շրջանի»։ Ոչ, ոչ, մինուտը, հարգելիներ, մինուտը, ալենալի հետևանքները ժամանակի ընթացքում կզգան Երևանի բոլոր բնակիչները»։ Հարգելիներ, ուրեմն խոսքը ընդհանրապես, ուրեմն ես հասկանում եմ, որ ձեր մտահոգությունները, տեղին են, այո, որպես Ավան համայնքի բնակիչ, ընդհանրապես որպես Երևանի բնակիչ, մենք բոլորս պարտավոր ենք մտահոգվել ցանկացած ձուլարանի կամ ընդհանրապես մեր հարևանությամբ կառուցվող յուրաքանչյուր գործարանի և դրա մեր համար վտանգավորության համար, բայց երբ որ մարդիկ իսկապես մտահոգված են, այլ ոչ լոկալ շրջանակների կողմից ուղղորդված, ուրեմն իրենք պիտի տան հարցեր և լսեն իրենց մտահոգությունների պատասխանները, հանրային լսման ամբողջ պատճառը և բովանդակությունը, օրենքով նախատեսված հանրային լսման բովանդակությունը հետևյալն է. Քաղաքացիներ, ես մտահոգող հարցեր եմ տալիս, մենք տալիս ենք մասնագիտական պատասխանները։ Ուրեմն ես վերջացնեմ, եթե կարելի է, և ընդհանրապես պայմանավորվենք, որ երբ որ դուք եք խոսում, մենք ենք լրվում և լսում ձեզ, երբ որ մենք դուք, շնորհակալ եմ։ Ուրեմն ամբողջ խնդիրը առաջացել է ձուլման տեղամասի ստեղծման պատճառը այն է, որ մինչև վերջերս Հայաստանից արտահանվում էր
բղնձի եւ ալյումինի թափում։ Օրինակ ձեր չգիտեմ, տանը փչացել է ալյումինը դացա, դուք դա ասում եք եւ դեր։ Հիմա թափոնները չեն արտահանում այլևս եւ ստիպված ստեղծում են ձեռնարկությունները, որոնք տոննաներով ունեն բերած եւ ներկրած եւ պայմանավորած թափով։ Հիմա ստիպված ստեղծել են փոքրիկ փոքրիկ վառարաններ, որտեղ ձուլում են այդ թափոնը, ձուլել նկատի ունի, հալեցնում են տակ ջերմաստիճանի ներքո, ստանում են ձունանյութ, փոքրիկ եւ ձունանյութը արտահանում։ Որևէ այլ process բացի վառարանում բացը ջերմաստիճանի տակ հալեցնելուց տեղի չի ունենում։ Եվ ես վստահ եմ, որ օգուտ տանը որ գազի կացա կա, ձեր տան գազի կացաներից արտանետած շմոլ գազը ավելի վտանգավոր է ձեր ընտանիքի եւ ձեր հարևանների համար։ Կան այդ պղնձի ձուլման տեղամասից արտանետված ծուխը։ Եվ ես խորապես հուզված եւ խորապես մտահոգված եմ այն իմաստով, որ դուք արդեն երկրորդ հանրային լսմանը եկել եք, այսքան տրամադրված եւ ի սկզբանե սկսել եք բորդոտել գորգորալ, որը մեկի մտքով չի անցել գալ, տեղում տեսնել, նայել են սարքերը, հասկանալ իսկապես, ինչ իսկապես, արդյոք ձեր մտահոգությունը տեղն են, թե ոչ։ Հիմա պարոն Նիկոլոսյանը կներկայացնի մասնագիտական հարցերի ժամանակը կգա, ես պահի։ Հիմա վերջի անգամ, երբ որ ավարտվել էին, դուք արեցիք մի շարք դիտողություններ, որը մենք նախ շնորհակալություն ենք հայտնում այդ դիտողությունների համար, եւ որը բոլոր ձեր դիտողությունները հաշվառում է այս նախագծում։ Առաջինը դա պաշտպանական գոտիներից այն տարական պաշտպանական գոտին, որը տվյալ ժամանակ չէր պաշտպանում, բավականի հարց է լուր, որ տվեցիք մենք, հիմա պետք է նախագծումն պատասխանեն։ Երկրորդը, որ կողքում կան գործարաններ, Խիվառնը եւ Պայեսնա, եւ պետք է այդ արտանետումները գումարային հաշվեն։ Ոչ թե հաշվեք միայն մեր արտանետումները մեր տեղին, այդ գումարին հաշվեք առնելով բոլոր այն գործարանները, որ այսօր գործում են։ Ես մեկ տեղադրված այս արտադրամասը տեղադրված արդյունաբերական գոտում, որը ինքնուրույն ընդհանուր սանիտարական պաշտպանական գոտի։ Բայց մենք չնայած դրան առաջին նորից արդյունք։ Ինչ ենք մենք տարել ես նախատեսել։ Առաջինը, փոքրացրենք հզորությունը։ Երկու անգամ նվազացրել ենք արտադրողականությունը, այսինքն 1800 տոններ նախատեսված, արել ենք 900 տոննա տարեկան։ Կեսարումին, կեսը բանի։ Ինչ ենք պղինձը, ինչ ենք նախ պղինձը գազ չինը, պղինձը էլեկտրական վառարան մատակացնում, արտանետում էլ համարյա չկան, այսինքն մենակ բացելուց դրսնեն, էլեկտրական ձերոմյար, էլեկտրական վառարան ման, արյունը գազում ման։ Ինանք ընտրում են, ես երկու բարով ասեմ ու անսան, իրանք ընտրում են պղինձի տարբեր մատնիշներ, ուտակում են առանցին և ծուլում ծուլված են ստան։ Այսինքն հավելան նյութեր ինչ որ ավելացնեն, որ ստանան, չեմ ան, բարձր որակի պղինձ և այն, այդպես բան չկա։ Նույնը վերաբերում արմինի, ուտակում են այն մատնիշի արմինները առանցին, որը պետք է ծուլվեն, միասին ծուլում դրում են, սա մեր։ Հիմա անցնենք բուն ձեր հարցերի պատասխան։ Մենք նաև մեկ ունենք, որը գտնում է 125 մետրի վրա բնակելի տարածքից մի կետը, որը մենք արեցինք ես մերժվեց, բաց էլ մենք նաև երկու ևս կետ։ Բերում ենք գեոդեզիայից մարդիկ, որ նկար հանում են արեց տարածքը, և նաև ենք երկու կետ։ Երկու կետից մենք ընտրել ենք այն կետը, որ ամենը հեռուն է բնակելի տարածքից, 404 մետրի վրա է գտնվում։ Այդ դուք չեք որոշում թույլատրելի շեմը, որ ինքն է որոշում, հարգելի ընդհանրապես որտե՞ղ է հերթում։ Դուք ստում եք, դուք ստում եք, դուք ստում եք։ Միրոմ է, մերժել է, դրանմար մենք 500 մետր ասի մերժել, 134 մետր։ Նա թողեք ասեմ, սանիտարական նորմ է քո։ Դեր որտեղ սխալ է, որտեղ Միրոմ ասեմ, թողեք ասեմ, մենք ուրեմն, սանիտարական
Մեր սանիտարական պաշտոնական գոտի ըստ նորմակի միջև 1000 տոն արտադրական դեպքում կազմում 300 մետր 2000-ից 3000 մետր արտադրական 3000 տոն արտադրական դեպքում կազմում 500 մետր որպեսզի մենք կարողանանք 300 մետրը պաշտպանել մենք նվազացնում ենք արտադրականությունը 2 անգամ որ մտնենք 300 սանիտարական պաշտպանական գոտում Et bunu basmaksız çinlesem ne kadar gün var? Geldiğinde kadar ne kadar gün var? Kendine borçluyla et ne kadar gider? Ne kadar bizim garazan da gelene de uşat. Garab yapmaya. İnanmına da yeter tarz ne? Gördüm ben de mera atan etum nere? Ki farm ya atan etum nere? Yev nafte bazda atan etum nere? Ne nafte bazda ente kadar bazda yeter. Tonanut inna had kantini. Gördüm ben karşılığına kasinken İran çünen her zaman tutar normal ortak İran zaten ne kadar bavakan sadır. Yevar ne kim var mı? Versene İran satan her aş var kelle meri yer nafta vazeyde hamate. Stasas da geldi ne ben? Mekena kan aş var kelle burada servana çekar. Her akşam servana. Mekena kan aş var kelle artık ki esman zesastır. Aranın arta drakan hala parakmu Արենք սայտարակ պաշտպանական գոտու համար է քաշվել եւ հաշվարկել են ամոնքը բնակելի տարածքի համար։ Ես դրա համար եմ խնդրում որ գայք։ Նայեք։ Մենք արդեն արդ հրապարակում արդ հրապարակում։ Մեր նորմաները 0-ից ամենաբարձր 0.01-ից մինչև 0.29 ստ.կ. Et mer artadırken ne yaparak mı? Yeşe masumda sen tarafa paşronakın gödi kab bana kesip var. Artık mer artadırken ne yaparak mı? Mek mutlu mek normal mek. Burada şart poker geçirin canım. İsk moda kab bana kari var ediyorum. Zero zero vatsum iş bir şey zero mek. Zero tasit ek. Asit di mek. Vashne satay kay saman ek. Ad saman iş zero mek ne? Zero mek to koste. Հիմա դուք գրողը դա հաշվարկը կարող ես ցույց տալ, հաշվարկները ներկայացվածա, արված են հաշվարկները հիմա վրա որ բնապահպանության նախարարությունը այսօր պահանջում։ Մասնագիտական հարցադրումներ են։ Ես ուզում եմ միայն հարցադրումներից մեկը բերել, որտեղ մնացածը կհնչի նաև գրավոր ձևով եւ կողմի համապատասխան ուղղալ։ Եվ շրջակա միջավայրի նախարարություն, եւ տեղական մարմիններ, եւ քաղաքապետարան, եւ նաեւ վարչապետի Ուրեմն ըստ հայտի ինչպես խմելու տնտեսական այնպես էլ արտադրական կարիքների համար օգտագործվելու է խմելու ջուր քաղաքացի քաղաքի ջրմուղի համակարգից ՀՀ ջրային օրենսգրքի 120-րդ հոդվածի համաձայն խմելու ջրի ստանդարտին համապատասխանող ջրային ռեսուրսների օգտագործումը բնակչության խմելու կոմունալ եւ կենցաղային առողջապահական կարիքների համար համարվում է առաջնային Նախճության համար մատակարարող խմելու ջրից արտադրական նպատակով օգտագործումը կարող է հանգեցնել բնակչության կարիքների համար խմելու ջրախանակի նվազեց։ Այո։ Սա ռիսկերից մեկն է։ Միլիոնականներ են։ Ես գիտեի, որ դուք հենց այդ ռիսկն եք մատնանշելու։ Որովհետև մի հատ ռիսկն է, որը կարելի է տեսնել ցանկացած բացվող ձեռնատուցում։ Ջրի օգտագործումը Մանուկ, մենք նախատեսենք մենք մի բարարանն է, ինչի բարարանն է, որը հովացման համար քան էլեկտրական ճուլա պետք։ Դա մարդ դրված է շրջանալու համար կար, մենք բարանի մենակ ծախսում ենք ճուլը շրջանու բարոմակարքի լարասնուսման համար։ Իսկ կարոստը նորմաները աշխատած է, իսկ մոտից կարամասը։ Այսինքն մենք ճուլ ուրիշ ճուլ որ եկալ է կարծունաբերության օգտագործել։ Դա բան չկա։ Խմելու ջուրը չի կոնտակտվում, այսինքն շապիկի մեջ է, նա պատկվում է այդու մահվանում է դրածագրար ձեռնի արագի հովացման գրացնել վերադառնալ նորից պետք։ Այսինքն մենք ստե ջուրը անենք, վերցնենք, նորից թափենք, դա բան չկա։
բնակներում ինչքանով որ հասկացա, դուք ընդդեցիք որ ծուլարան չի, բնակիչները համարեցին որ ծուլարանը, մի ընդհանուր այսպես ներկայացրեք։ Շատ լավ։ Անվանումը որպես այդպեսին, այո, ծուլարանը, բայց ծուլարանի մասին պատկերացումները հանրային, դրանք անմիջապես առնչվում են մեծ և քիմիական բան խառնվածքներ եւ այլն ստեղծող արտադրամասերի տպավորությունա թող։ Սա ընդհանրապես տեղամաս է, փոքրիկ տեղամաս է, որտեղ ինդուկցիոն վառարանի բարձր ջերմաստիճանի միջոցով պղնձե եւ ալյումինե թափոնները հալվելու են, դառնալու են մեկ համասեր պղնձակամ ալյումինե ծուլվածք եւ վերջ։ Այսինքն սա հալման արտադրամասը, որտեղ ընդամենը հալեցվում է եւ գազի վառարանի վրա չէ, ինդուկցիոն վառարանի միջոցով հալեցվում է։ Ինչքանով հասկացա, արդեն տեղը գնվել է եւ ինչու հենց վարչական շրջանը, հա, ավանան դրեցի։ Տեղը ոչ թե գնվել է, տեղը վաղուց եղել է եւ տեղադրվել է մեր այն տարածքում, որտեղ գործունեությունը վաղուց ծավալվում է տարիներ շարունակ։ Եվ ինչու ընտրեցինքը, տեսեք, էլի եմ ասում, նոր չենք ընտրել, վաղուց է եղել եւ դա արտադրական տարածք է, արդյունաբերական տարածք է, պետության կողմից երաշխավորված, ճանաչված որպես արդյունաբերական գոտի։ Հետևաբար որևէ օրենքի խախտում չկա պետության կողմից արդյունաբերական գոտի համարվող տարածքում բղից կամ ալյումին հալող փոքրիկ սարք տեղադրելու համար։ Բնակիչներ նաև իրենց առողջության մասին են խոսում, որ իրենց առողջությանը վնաս է եւ այս կապակցությունը չկա։ Եթե բնակիչները կարծում են, որ ինչ-որ մեկը իրենց առողջության վրա թքած ունի, չարաչար սխալվում են։ Արթուր ջան, դուք ինձ առաջին օրը չի որ ճանաչում եք եւ այս մարդիկ երևի իրենց տան փափուկ բարձրից եւ փափուկ դիվաններից դուրս էլ չեն գալիս, երբ որ մենք տարիներ շարունակ ցույցեր էինք անում եւ բնապահպանական եւ հակակոռուպցիա եւ այլն։ Ես շատ լավ պատկերացնում եմ, ինչի համար եմ պայքարում եւ ինչի համար եմ իմ դրական կարծիքը ասում։ Հիմա ուզում եմ հասկանալ բնակիչների մոտ որևէ հիմնավոր տարակուսանք իրենց առողջության նկատմամբ կամ մեղադրանք, որ մենք իրենց առողջություն վտանգում ենք, գոյություն չունի։ Քննարկումները ինչքանով դրական ազդեցություն ունեն։ Ինչքանով չեն հասկանում։ Քաղաքացիները, այստեղ կան մարդիկ, ովքեր հստակ ուղղորդված եկել են եւ թքած ունեն մեր պատասխանների վրա, այսքան հաշվի առնելով մենք իհարկե ես ընդնելու եմ, որ թաղապետանը արձանագրությունը կազմելիս անպայման նշի, որ այո, լսվել են եւ կողմ եւ դեմ մարդիկ եւ մարդիկ հարցը տալիս են, պատասխանը չեն լսում։ Ուզում եի հասկանալ, այս քննարկումները ինչքանով են արդյունք տալու։ Ես ինչքան հասկանում եմ, դուք որպես բնապահպան ձեր ձայնն եք բարձրացնում եւ նույնիսկ լսող չկա եւ մասնագիտորեն, հա, ինչ վնասներ են կրել ու բնակիչները, որովհետեւ ես այստեղ տեսնում եմ, որ բնակիչներից մեծ մասը ինչ որ կողմ է, որովհետեւ աշխատանք է բացվել առանց առողջության վնաս պատճառելու եւ այլն։ Ընդհանրապես դուլարանները, ես ձեզ ասեմ, ինչ մասշտաբի ուզում է իրանք լինեն, իրանք կառուցվում են այնպիսի տարածքներում, եթե դա հանքարդյունաբերական տարածք չի, կառուցվում են այնպիսի տարածքում, որը չլինի քաղաքային տարածքներին մոտիկ, շենքերին մոտիկ, անգամ եթե գիտեք, Քաջայանի կոմբինատ անդադ մենք այսպես բողոքում ենք, ասում ենք, նույնիսկ այնտեղ ձուլարանը փակվեց, երբ որ մասնակիցները հաշվարկներն արեցին, թե ինչպիսի վնաս է տալիս, ճիշտ է, մասշտաբները մի քիչ ուրիշ են այնտեղ, բայց ամեն դեպքում վնասը հսկայական էր եւ ծուլարան ինչպես գիտեք այնտեղ փակվեց։ Այսինքն հիմա տեսեք ինչ է այստեղ կատարվում։ Ես ուզում եմ, ես իզուր հարցը չտվեցի, թե ինչու եք բերել հենց ավանի վարչական տարած։ Ես ակնկալում էի, որ այդպիսի պատասխան պիտի լսեմ տնտեսվարողից, բայց փաստացի լսեցի նույն բանը, ուրեմն ինչ եղավ։ Նա ասում է, որ 40 տարի առաջ, չգիտեմ ով է գնել, ինքն է գնել, թե իր հայրիկն է գնել, թե ինչ որ մեկն է գնել, հա, գնել է տարածքը կոպեկներով, հասկանում եք, ուրեմն փակել է, պարսպապատել է եւ այդ տարածքը այդպես մնում է։ Հիմա, որպեսզի մեծ ծախսեր չանի, ուրեմն նա վերում է այդ ծուլարանը, որը ունի լուրջ արտանետումներ, որը ունի, ես ինչպես էստեղ բարձրաձայնեցի, տարեկան 50 կիլոգրամ թափոն, որը պետք է տեղափոխվի էստեղից, ունի ուրեմն ջրային համակարգ, որը կապված է ուրեմն խմելու ջրերի հետ, ունի լուրջ ուրեմն արտանետումներ վտանգավոր մարդու առողջության համար, հիմա ինքը վերում է, ավանում դա անում է, այսինքն արտադրողը թքած ունի մարդկանց առողջության, շրջակա միջավայրի խնդիրների, այն էլ ավանի պես տարածքում, որ դուք գիտեք, տարիներ շարունակ սա ճիշտ արտադրական ինչ-որ բաներ կան, բայց նրանք այդպիսի մասշտաբի չեն եւ այդ վտանգավորության չեն։ Եվ վերել այստեղ դնել ծուլարան, դեպիք հրաշալի հասկանում ենք, թե ծուլարան իրանց ինչա ներկայացնում։ Կանոնն էլ եմ փոխել կարծես, ասում են ծուլարան չի։ Չէ, ինքը ծուլարանա, որտեղ ես մեր ուրեմն գործընկերները մասնագետների հետ խոսել են, ես կուզենայի նաև առաջի կետը այստեղ ցիտել, մեր գործընկերներն են ուղարկել սա շրջակա միջավայրի նախարարություն, ուրեմն ծուլման տեղամասն ունենալու է ջրի շրջանառու համակարգ եւ բետոնե հատակ,
բացառելով արտադրական հոսքերի ներթափանցումը գրունտային ջրեր։ Այն տեղակայվելու է Ավանի աղի հանքավայրից 600 մետր հեռավորության վրա, եւ եթե խաթարվի ջրի շրջանառու համակարգը, ապա սննդային կերակրի աղի շերտերը կհայտնվեն աղտոտման ռիսկի տակ։ Էլ այս ռիսկից ավելի ուրիշ բաների մասին չեմ խոսում, որ ես հիմա այստեղ սկսեմ կարդալ այս ռիսկերի մասին։ Չէ, ես ուղղակի համոթա էլի, որ դուք բերել եք, դա ավանում եք անում։ Ես ուղղակի զարմանում եմ այդ ձեր տնտեսվարողը, ես հասկանում եմ ինչի ա բերել, ինքը բերել ա, որտեվ 100 տարի առաջ առել ա այդ տարածքը Էժան գնով, հիմա իրան պրոստը ձեռ ա տեղ էլի, որ ներդրում ա, ո՞ ես չեմ ասում մի արեք այդ ձուրը, մի արեք ավանում, տարեք այնպիսի տարածք, պարոն Նիկողոսյան, որտեղ որ անվտանգ ա։ Հիմա դու ջրերի օրենքը բերում ես, ջրերի օրենքը ասում ա, առաջ երտին ջուրով տարածքը խամելու համար, երկրորդ հերթին անարգացել։ Տարեք ուշտեղ, ես կգա, եթե իմանամ, որ տարածքը նորմալ տարածք ա շրջապատում։ Այնքան ախար իմաստը ինչ ա, ես խնդրում եմ բոլորին, մի րոպե, խնդրում եմ բոլորին, գան մի հատ տեղում նայեն, այդ թափոնները բերել, լցրել ավելի շատ զիպիլ արեք, քան ստեթե ձուլի դասավորը ինչ-որ տա մետաղ բանի։ Ինչու եք էստեղ անում, պարոն Նիկողոսյան, ասածս դա է, Ավանի տարածքը մի աղտոտ եք, ես ձեզ խնդրում եմ, որպես… Եթե աղտոտ ես, մենք չենք դեր։ Դուք չեք աղտոտ, դու այդ ոտես վարում, աղտոտ եք։ Մենք նախարգից անում ենք ըստ նորմերի։ Ես գիտեմ, որ դու ասում ես, բայց արդյոք տնտեսվարը ըստ օրենքի է աշխատելու։ Ախր դուք ինքներդ ասեցիք, որ 30 տարի գիտեք, որ ես 25 տարեկանից ես չեմ բողոքում։ Չէ, կներեք, էլի, դե կներեք։ Ամեն ինչի բողոքում է, այս սենց ա, տեսնում եք ինչպիսի վերաբերմունք ա, ուրեմն մարդկանց առողջությանը եւ շրջակա միջավայրի։ Բավական չի, մենք երկրում ունենք արդեն մեծ խնդիրներ եւ ջրային համակարգերի հետ եւ ուրեմն ընդհանրապես օդի աղտոտվածության։ Մենք ունենք մոնիտորինգի կենտրոն, մտենք կայքը, նայեք, տեսեք, ես որ սենց խոսում եմ, ախր սենց խոսելով չի էլի, մենք հրաշալի հասկանում ենք, թե դա ինչի կարող ա այստեղ բերել։ Դրա համար մենք հիմա նաեւ նամակ ենք պատրաստել, այստեղ ուրեմն նամակը մեր գործընկերները բերել են, կգնա ուրեմն բնակիչների, բնակիչները կկարդան, եւ ով որ իր համաձայնությունը կտա, անպայման նամակը կստորագրի, եւ իհարկե այն հասարակական կազմակերպությունները, որոնք որ ուրեմն համաձայն չեն այս գործը, այսինքն գործնեությունը կարող է ծավալվել, ինչ ճիշտ հասկացեք, մենք ունենք շատ ազատ տարածքներ, ուրեմն խնդիրը նրանում նա, որ այս մարդիկ ավել ծախ չեն ուզում անել։ Այո, որտեղ արդեն պարզա, արդեն էլ բան պետք չի, ես ակնկալում եմ, որ այսպես է լինելու, փաստացի մարդը ճիշտ են պատասխանել անկեղծորեն, որ շուտ վանից առել են այդ տարածքը եւ հիմա փորձում են այդտեղ այդ գործնությունը ծավալել։ Բնակիչների տրամադրությունը կարծես դրական է, որ մենք աշխատանք կունենանք։ Հա, այ տեսնում եք, սա ուրեմն էս դարավ Ամուրսարի պատմությունը, նախնական լսումներին մենք շատ ենք գնացել այն սկզբից, ուրեմն այնտեղ տրամադրվածությունը կար, որ մենք աշխատատեղ ենք ունենում, այսպես այնպես, ինչքան ժամանակը գնաց, ինչքան մարդիկ ծրագրի հետ ծանոթացան, բնակիչը պետք է հնարավորություն ունենա ծանոթանա ծրագրի հետ, այնպես որպեսզի նա մատչելի լինի, ինչ որ ասում է պարոն Նիկողոսյան, դա հասկանալի է, ասենք ինձ համար, մնացած բնապահպանների մարդիկ, ովքեր տարիներ շարունակ այս գործունեության մեջ են, բայց բնակիչը ինքը լսում է այն, ինչ որ ասում է տնտեսվարողը, հասկանում եք, ինքը ասում է, օ, ես այսպիսի ելույթներ անդդատ ենք մենք լսում, ես բոլոր կանոնները պաշտպանելու եմ, ամեն ինչ անելու եմ, բայց իրականությունն այ է, որ մենք Հայաստանում չենք հասել դեռ իրավիճակին, որ տեխնիկապես այնպիսի վերազինում ունենանք, ինչպես որ եվրոպական երկրներում կամ Միացյալ Նահանգներում, որպեսզի կարողանանք անվտանգ սարքել այդ ուրեմն գործնեությունը, հրաշալի դա հասկանում եմ, որ տնտեսությունը պետք է զարգանա, եւ ես հենց այդ կատեգորիայի մարդկանցից չեմ, որ ամեն ինչին ասում եմ ոչ, ոչ, այդպես չի, բաներ կա, որ պետք է արվի Հայաստանի Հանրապետությունում, բայց կոնկրետ այս իրավիճակը ես չգիտեմ, թե ոնց պետք է շրջակա միջավայրի նախարարությունը հասկանալով, ըմբռնելով, կարդալով բացասական ատվել, տեսնում եք հիմա մարդ էլ չկա, բայց ամեն դեպքում մենք կուղենք մեր նամակը եւ շրջակա միջավայր, եւ տեսչական, եւ իհարկե վարչապետին կուղենք, բոլորին։